Տեսանկարահանող կամ լուսանկարահանող Սարգսյանով հայտնաբերված ճամփաների երթևեկության խախտումների վերաբերյալ վարչական վարորդի առանձնատկությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով են կարգավորվում ենթադրել իրավախախտման տեսանյութի ստացման կապակցությամբ ծագող իրավահարաբերությունները։ Վարչական ակտի հասցեատիրոջ կամ նրա լիազոր ներկայացուցիչի գրավոր պահանջով վարչական մարմինը նրանց է տրամադրում տեսանյութի պատճենը, դիմումը համապատասխան մարմնում մուտքագրվելու օրվան հաջորդող 3 օրվա ընթացքում։ Պատճենահանումը կատարվում է դիմումատուի տրամադրած քրիչների վրա։ Վարչական ակտի հասցեատիրոջ Կամներ լիազոր ներկայացուցիչը կարող է տեսանյութի պատճենը ստանալ դիմում ներկայացնել վարչական ակտի մասին իրազեկվելու պահից։ Տեսանյութի պատճենը տրամադրվում է արձարան և այդ փաստն ամրագրվում է արձանագրությամբ։ Եթե վարչական ակտի հասցեատերը կամ նրա լիազոր ներկայացուցիչը գրավոր դիմելուց հետո սահմանված ժամկետում չի ներկայացել վարչական մարմին տեսանյութի պատճենը ստանալու համար, ապա վարչական մարմնում կազմվում է արձանագրություն, որով փաստվում է նրա չներկայանալը։ Արձանագրության ձևը սահմանվում է Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հրամանով։ Հասցեատիրոջ կամ նրա լիազոր ներկայացուցիչը ներկայանալը չի արգելում նրան կրկին դիմել վարչական մարմնին տեսանյութի պատճենը տրամադրելու խնդրանքով։ Վարչական մարմնը պարտավոր է ընդհանուր հիմունքով տրամադրել տեսանյութի պատճենը, եթե այն չի ոչնչացվել սահմանված կարգով։ Եղեք Հայաստանի Հանրապետության իրազեկ քաղաքացին։